Ներառական կրթության ոլորտը շարունակում է մնալ լուսաստղ հասարակական կազմակերպության ուշադրության կենտրոնում։ Այս տարվա առաջին քննարկումը նվիրված է արձագանքման և հետադարձ կապի մեխանիզմների բարելավմանը։ Մասնակցում են պետական կառույցների ներկայացուցիչներ, ոլորտի մասնագետներ, հաշմանդամություն ունեցող երեխաների ծնողներ։ Մենք ուսումնասիրեցինք այսքան տարիների ընթացքում իրականացված հետազոտությունները արված, ուսումնասիրեցինք նաև օրենքները, որոնք որ ընդունվել են, որոշումները, որոնք որ կայացվել են, հանդիպումներ ունեցանք մասնագետների հետ, անհատական հարցազրույցներ իրականացրեցինք, ծնողների հետ քննարկումներ իրականացրեցինք, ծնողները վերհանեցին այն խնդիրը, որ իրենք ուզում են յուրաքանչյուր ուսումնական տարեվերջին լինի մի համակարգ, որ նրանք հնարավորություն ունենան գնահատելու արդյոք այդ տարի իրականացված աշխատանքները դպրոցի, տմակի, նաև իրենց արդյունք տվել է։ Քննարկման մասնակիցներն առանձնացնում են իրավիճակներ, խնդիրներ, որոնք հաճախ են հանդիպում ներառական կրթության գործընթացում և պահանջում արագ արձագանք։ Թամարայի աուտիզմ ունեցող երկու որդիներն էլ դպրոցում են սովորում։ Շատ խնդիրների են բախվել, որոնք սակայն փուլ առ փուլ հաղթահարվել են։ Պիտի ծնող, մասնագետ, բոլորս միասնական դիմենք ինչ-ինչ հարցերի շուրջ, որ անհատապես ծնողն ա դիմում, ձայնը լսելի չի, ծնողը անհատապես կամ մասնագետը խուսափում են նաև շատ դեպքերում չընկալվելու և այդ ապահովության զգացմունք չունենալու պատճառով խուսափում են դիմել, և եթե լինի համախմբված, ինձ թվում է ավելի կլինի այդ ապահովության զգացումը բոլորի մոտ։ Եվրամիության ֆինանսավորմամբ համընդհանուր ներառում 2 բյուջեից քաղաքականություն ծրագրով անցկացվող պանելային քննարկման ընթացքում ձևակերպվում են նաև առաջարկություններ, որոնք կներկայացվեն համապատասխան գերատեսչություններին ներառական կրթության քաղաքականության բարելավման նպատակով։ Ներառական կրթությունը ավելի քան 20 տարվա պատմություն ունի Հայաստանում և պետությունը որդեգրել է համընդհանուր ներառման գաղափարախոսությունը, դրանով իսկ ապահովելով յուրաքանչյուր երեխայի համար հավասար պայմաններով և արդար սկզբունքների վրա հիմնված իրենց իրավունքներից բխող կրթության ապահովումը։ Ինքը տարածաշրջանում լավագույններից մեկն է, սակայն որակական ցուցանիշների մասով դեռևս շատ անելիքներ կան։ Դեռևս դպրոցներում կրթական հաստատություններ մենք ունենք ֆիզիկական մատչելիության հետ կապված խնդիրներ, ունենք կարիք աջակցող միջոցների։ Քննարկման մասնակիցների համոզմամբ ոլորտի խնդիրների վաղ հայտնաբերումը հնարավորություն կտա իրականացնելու վերահսկողական և կանխարգելիչ գործողություններ, իսկ խնդիրների արձագանքման գործընթացը պետք է լինի ոչ միայն արագ, այլև իրավաչափ ու հասկանալի բոլոր կողմերի համար, ինչը կնպաստի հավասար կրթության ապահովմանը։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։